Կամային մտանք եկեղեցի։ Եվ ահա Եկեղեցի ի՞նչ կապ ունի։ Էս իրան տունն է, հա։ Կոմինա դու Աստվածաշունչը գցես։ Մի հատ էլ իրեն թքես նոր գնա։ Ոյ տարան եղած, եղածն է։ Օ, Պատմեմ, չպատմեմ, պատմեմ, չպատմեմ, պատմեմ, չպատմեմ։ Պարոն Անահիտ։ Բարև։ Ո՞նց ես։ Հովիկ ջան, լավ եմ, դու ո՞նց ես։ Շատ լավ։ Բա լավ կլնես, բա ինչ կլնես, մեր վիճակը գիտես ինչ վատ ա հիմա։ Ինչ վիճակ ա որ։ Բա չես ասի։ Ինչ չեմ ասում, ասա։ Այսօր եկեղեցում նստած էի, մեկ էլ են Անի քուրը։ Հա, գիտեմ Անի քուրը, շատ լավ քուր ա, շատ լավ հոգևոր անձ ա։ Հա, բա, շատ լավ հոգևոր անձ ա, նենց հոգևոր անձ ա, էդ ասեց Նինա դու Աստվածաշունչը գցես գետնին, թքես վրեն, ու գնաց։ Էդի հոգևոր մարդ ա։ Գցեց գետնին, թքեց ու գնաց։ Թքեց ու գնաց։ Խայտառակություն։ Խայտառակությունը ո՞րն է։ Կախել։ Ես գնամ։ Լավ։ Սիրտս լավ չի տամ Վալերան կախել։ Դու գնա, ես էլ տեսնեմ ինչ եմ անում։ Աշխարհի գալը դրին ուսերիս տարավ։ Հիմա ոնց, ինչ անեմ։ Վայ։ Ինչ անեմ։ Այ, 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 Հովիկ ջան, բարև։ Բարև, բարև։ Ո՞նց ես։ Շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Շատ, շատ վատ։ Չի, հիվանդ չես, եղբայր։ Չէ, շատ լավ եմ, բայց դե շատ վատ եմ, որովհետև դրանից ավելի վատ բան ա եղել։ Որ տանիքում մեկը բան չի պատահել։ Չէ, դրանից վատ բան ա եղել։ Հո աշխարհի վերջը չի։ Չէ, դրանից էլ վատ բան ա եղել։ Հո եկեղեցում չի բան եղել։ Եղել ա, բա չի եղել։ Հիմա ի՞նչ ա եղել։ Ուրեմն մեր Անին գիտես, չէ՞։ Հաջոյի։ Հա։ Գիտես ինչ ա եղել։ Որ ասեմ, չես պատկերացնի։ Անիի հետ։ Հա։ Ի՞նչ ա եղել։ Բայց կպատկերացնես։ Ասա պատկերացնեմ։ Դե լավ, ասում եմ։ Ուրեմն, այսօր մեր Անահիտին տեսա։ Ու ինչ ասի, որ լավ լինի։ Ասաց, որ այսօր Անին Աստվածաշունչը վերցրել ա, սենց մա գետնովն ա տվել, տվել, Շունչը։ կանգնել ա, մի հատ էս ոտերը սրբել ա, սիրուն, հավեսով, մի հատ էս կողքի ա գնացել, թքել ա վրեն, մի հատ էս տշել ա ու գնացել ա։ Բանաբան ա։ Ինչը։ Դու եկես հարցը պիտի լուծենք։ Բա, Աղանդավոր է նա։ Այո, պիտի կրակի վրա երեք նրան։ Ճիշտ ա։ Այդ հարցը լուծել է պետք, դրան Ես էլ պիտի եմ ասեք Հովին, հեռացնի եկեղեցուց։ Ոչ միայն եկեղեցուց, այլ երկրից։ Հիմա նա պիտի որ եկեղեցում լինի։ Գնացինք։ Գնացինք։ Ալյա։ Տես գրի, տես գրի, չկա։ Որ եկեղեցում։ Արի, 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 Բարև, եղբայրներ ջան։ Է, բարև, ուրիշ։ Բարև, Անի քույր։ Նարեկ եղբայր։ Ժպտում ա։ Բա կժպտա, բա ինչ կանի։ Մենք էլ քո մասին ամեն ինչ գիտենք։ Ոչ, ոչ, չար լեզուներ են ընդ հայտնել։ Չար լեզուներ։ Հա, մենք ամեն ինչ գիտենք։ Կարող եմ ես էլ իմանալ ինչ գիտեք։ Այո, իհարկե գիտենք։ Ամեն բան Որ գիտենք։ Սուրբ Գիրքը։ Գցել ես գետնին, թքել ես, ճղել ես, կմրթել ես, և փչել ես, արել ես։ Ջանիկը Արել է։ Գաղտնի և շատ լուրջ աղբյուրներից։ Այո։ Կարող եք բերել նրան, ով հայտնել է այդ ինֆորմացիան, որպեսզի իմ մոտ էլ դա ասի։ Դա ի՞նչ է։ Ես կվնասի, Անի քույր։ Մենք կբերենք նրան։ Չեմ կարծում, քանի որ եթե ես նման բան լինեի, ես եկեղեցում չէի լինի այս պահին։ Էդ չես վախենում, հա՞։ Կեղծավորության ինչի՞։ Հավատարիմ ոչ։ Անահիտ, փաստորեն։ Այո, Անահիտ։ Ինձ հիմա գաս դե, չես։ Այո։ Բարև ձեզ, Անահիտ։ Այո, բարև ձեզ։ Դուք որտեղ եք գտնվում հիմա։ Ես բեմի տակն եմ։ Պիտի խնդրեմ անմիջապես բեմ բարձրանաք, այստեղ կրքերը եռում են, հասկանում ես։ Հետա, տանը հեռախոսությունը։ Շտապի, խնդրում եմ, շտապի, խնդրում եմ, Անահիտ։ Արա։ Դե, Ասա չխոսա։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես էլ եմ մտածում։ Մի րոպե։ Խնդրում եմ, Հովիկ, ասա Անահիտին, թող ասի, թե ինչ է արել այդ քույրիկը։ Եղել է շատ հետաքրքիր, քանի որ բավականին Ճիշտ է։ ինֆորմացիա եմ լսել իմ մասին։ Ճիշտ է։ Ճիշտ չի, որ Աստվածաշունչը վերցրել ա, գետին ա գցել, թքել ա, տշել ա ու գնացել ա։ Դու էդպես բան չասում, չէ՞։ Թե ասեցի, Ես Առաջ ասեցի, Ես ասեցի, որ ուզում էր գցել, բայց չգցեց, չէ՞ ոչինչ, թքեց։ Գոգ կարել կինո դրել։ Ուզում է, չգցել։ Լավ, գնանք ընթացքը պարզենք, հա՞։ Գնանք։ Լավ, գնացինք։ Գնացինք։ Հովհաննես։ Հա, Այո, այո։ Դու ասեցիր, թքել ա, թքել ա, բայց այդպես բան չի եղել։ Ես չեմ ասել։ Ինչ գցում ես թյուրիմացության մեջ, եղբայր։ Ես չեմ։ Հա, դու ինչ Ոչ, գցում ես եղբայր։ թյուրիմացության։ Դու ինչ։ Հովիկ եղբայր։ Աստվածաշնչում գրված է։ Աջ այտից ապտակում են, ձախն էլ դեմ առաջ։ Իսկ գիտես Աստվածաշնչում ինչ է գրված։ Ինչ ցանես, այն է կհասնես։ Գնա։ Այն ամենը, ինչ կկամենաք մարդիկ ձեզ անեն, այն էլ արեք նրանց։ Լավ, արեք։ Եկեք տեսնենք։ Եղբայրներ։ Շոկու ամեն շարժում։ Գրում եմ։ Գործնական ենք կիրառում։ Ուրիշ ոչ մի բան։ Ես տեսնում եմ, թե դուք ինչպիսի Լավ։ Դուք կարդացել եք Աստվածաշունչը։ Այո, այո, այո։ Անգամ։ Հասկացել եք։ Այո։ Այո։ Ես կարծում եմ, որ եւս մեկ անգամ կարելի է նորից կարդալ, սերտել եւ մանրամասը հասկանալ։ Դրա համար սկսենք ծննդոցից եւ կվերջանանք հայտնությունից։ Հիմա Հենց հիմա։ Արկածներն են բարձրացած։ Բարձրացեք, բարձրացեք, սա է։ Բրավո։ Բրավո։